Բարելույցներ։ Միացյալ Նահանգներու արևմտյան թեմի ազգային հրաշուրթարանի եղեցին հայկական գիրակնորյա գրոնական ծրագիրը կսկսենք դերունական աղոթքով։ Ունգընտրենք Ֆրեզնոյի Սուրբ Երրորդությունն եկեղեցու հոգևոր հովիվ հոգեշնոր դեր Դաժատ Վարդավետ Աշկյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր եւ որդվո եւ հոգուին Սրբո ամեն։ Հիսուս պատասխանեց եւ ասավ. Արդեն իսկ ձեզ ասած եմ, սակայն չեք հավատար։ Այն գործերը, որ հորս անունով կգադարեմ, անոնք իսկ կվգայեն, թե ով եմ ես։ Բայց դուք չեք հավատար, որովհետև իմ ոչխարներս չեք։ Ես ոչխարներս կճանչնամ, անոնց ցայնը կլսեմ եւ գեհդեւին ինձի, եւ ես անոնց հավիտենական կյանք կուտամ։ Անոնք փնա պիտի չգործվին, ոչ ոք պիտի կարենաս անոնք հափշտակել իմ ցերքես։ Հայրս այդ ոչխարները ինձի տվավ, եւ ոչ ոք կնա հափշտակել անոնք իմ հորս ցերքեն, որովհետև հայրս բոլորեն ավելի մեծ է, ես եւ հայրս մեկ ենք։ Այսօրվա ավետարանական հատվածը քաղված է Հովանու ավետարանի 10-րդ գլխու 22-րդ համարեն մինչև 30-րդ համարները, ուր Քրիստոս կխոսի իր ոչխարներուն այլ խոսքով մեր մասին։ Այսօր մենք ոչխարներու որ փարախին կպատկանինք, որքան դժվար հարցում մնե այս սիրելի հավատացյալներ, որովհետև այնքան շատ են ոչխարներու պարախները, որոնք քայլի մորթով մեզ գպորձեն հերացնել մեր պարախեն, և գվստայեցնեմ ձեզ, որ շատ թյուրավ գրնանք խարնվիլ այն պարախներուն, որոնք մեզ ավելի հանգստավետ կյանք պիտի բարգևեն միայն ու միայն այս աշխարի մեջ։ Եկեք հարց տանք մենքս մեզ, թե որքանով պաշտպանված ենք ու պատրաստ ենք պաշտպանելու մեր թագավորությունը։ Եթե պատրաստ ենք, Աստված օրդնե ու բահբանե ձեզ։ Եթե պատրաստ չենք, եկեք քանին մը գետերու մեջ, տեսնենք, թե ինչ ձևով գնանք պաշտպանել մեր պարախը։ Առաջին, Աստվածաշունչը լավ ճանչնալով։ Աստվածաշունչ Մատյանը լավ ճանչնալով մեզի համար մեծ կարևորություն է, նամանավանդ այս օրերուն, երբ դարբեր-դարբեր տեսակի խումբեր գուքան և մեր թեմ կպայքարին իրենց իսկ հաստատած ու փոխած Աստվածաշունչերով, և գնաք երևակայել ինչ ձևով պիտի կարենանք մենք պայքարին անոնց դեմ, երբ մենք մեր հավատքի Մատյանը լավ չենք ճանչնար, հակառակը որ փոխած են շատ բաներ իրենց աստկարոզած Աստվածաշունչի մեջ, սակայն կվստահեցնեմ ձեզի, որ անոնք բավականին լավ պաշտպանված ու սերդած են իրենց Աստվածաշունչերը, և եթե մենք
որպես հավատացյալներ սերդած չլանք մեր Աստվածաշունչ մատյանը, գնանք շատ թյուրությամբ հանձնվել ու բարդված հայտարարել մենքս մեզ։ Սակայն անօր դիմաց, երբ մենք լավ սերդած ընլանք Աստվածաշունչը, Քրիստոս նույն ինքն այդ դեղ գսե, մի մտահոգվիք, թե ինչ պիտի խոսիք, այլ Մխիթարիչը Սուրբ Հոգին, որ ես ձեզի պիտի ղրգեմ, ան պիտի խոսի ձեր փոխարեն։ Երկրորդ, իրարու համար աղոթել։ Աղոթքի զորությունը մեր երևակայածեն ավելի հզոր է։ Հակոբոս առաքյալ հստակ երբով գսե, մեզի իրարու համար աղոթեցեք։ Յուրաքանչյուր անհատ իր մեջ ունի Աստծո բարգեված շնորհ նորդությունը, սակայն շատ ադեն գուրցած լալով ուրիշներու չագերդյալ շնորհներ են, գմորնանք զասված ու անոր պարախը և գհմայվինք ուրիշի շնորհքով ու պարախով։ Այդիս պատճառով մենք պետք է միշտ աղոթքով թիմենք Աստուծո, որ ինք օգնական ու պաշտպանը լա ու վերստին միացնե բոլոր անոնք, որոնք հերացած են Քրիստոսի պարախեն։ Սակայն չկարծենք, որ հավատացյալներ գարիքը չունին աղոթքի։ Ընդհակառակը, անոնց պայքարը ալ ավելի զորեղ ու գարիքն ունի աղոթքի։ Ինչու՞, որովհետև չարը պիտի չպայքարի անոնց դեմ, որոնք արդեն իսկ թողած ու հերացած են Աստուծո, այլ պիտի պայքարի իր պարախին միացնել բոլոր անոնք, որոնք դագավին չեն միացած իրեն։ Հետևաբար, սիրելիներ, միշտ աղոթեցեք, մեզ ևս հիշեցեք ձեր աղոթներում մեջ, մենք գալ մեր գարկինգի հիշենք ձեզ մեր աղոթներում մեջ։ Երրորդ, հավաքվին տիրոջ հովանիին տակ։ Որքան կարևոր է սիրելի հավատացյալներ, որ մենք տիրոջ անունով միշտ կովկովիկանք։ Շատ լսած եմ, երբ մարդիկ կանկատելով գսեն, ինչ պետք ունի եկեղեցի կամ Աստվածաշունչի սերդողություններու գալ, մենք գավադանք Աստուծո ու այդ կփավե։ Քրիստոսը սավ, ուր որ երկու հոգի հավաքվին իմ անունովս, ես այդ դեղ եմ։ Մենք պետք է միշտ չարին ու անոր գործակիցներուն հիշեցնենք, որ մենք հարադև Քրիստոս ունինք մեր մոտ, հետևաբար ոչ ոք կրնա մեզ մեր հավատքեն հերացնել, այնքանադեն, որ Քրիստոս հարադև ներկայություն է մեր մեջ։ Իրարու մոտը լալով և Աստվածաշունչի սերդողություններ ընելով, մենք առավել չափով գմոդենանք Աստուծո, որովհետև ավելի լավ երբով գճանշնանք Աստուծո փառքը, որովհետև Աստվածաշունչը կաց մնե, որ երբեք չի հատնիր, և ամեն անգամ, որ գտեսնենք ձայն, գսերդենք ձայն ու գգարթանք ձայն, դարբեր տեսակի կանցեր կհայտնաբերվին այդտեղ։ Հետևաբար, մենք պետք է ելնանք ոչխարներ Քրիստոսի պատկերով, ինչպես քայլը ավելի հզոր է ոչխարեն, նույնպես ալ մենք, որպես հավատացյալներ, երբ Քրիստոս ունինք մեր մեջ ու հետ, գթարնանք անխորդակելի ամրոց, ուր ոչ ոք կնա համարցագիլ մուտ գործել, բացի Քրիստոս է և Քրիստոսի հետևո մեր քույրեր են ու եղբայրներ են։ Ամեն։
Հաղորդենք լուրեր ասկային առաշորդարանի կործունեհետնեն։ Այսօր գիրագի 3 հունիս 2018-ին թեմիս պարեխնամ առաշնորդ պարսաշնորդ դեր մուշեղ արկևիսկոպոս Մարդիրոսյան պիտի հանդիսավետե Մոնտեբելոյի Սուրպ Իսկ կերաշնոր դեր տորկոմ և իսկովոս տուննեան Սուրպ պադրակ պիտի մատուցան է և պիտի կարոզ է նորդ Հոլիվուդի Հայաստանյաց հրակելական նիգեղեցվո մեջ։ Հայաստանի Հանրապետության հիմնադրության հայրամյակը գիրագի 27 մայիսին հատուկ արարողություններով հիշատակվեցավ արևմտյան մեր թեմի եկեղեցիներում մեջ։
տեղի ունեցավ հանրապետական մախտանք եւ երակույն թրոշի օրդնություն, վերառնուվեցավ Սարդարաբադի Փաշաբարանի եւ Ղարաքիլիսայի հերոսամարտներեն ծնած հանրապետության գերդիչներում պատմագետ թերագադարությունը եւ մեր ժողովուրդը վերանորոգեց հիմնադիրներում գդագին հավատարմության ուխտը։ Նկատի ունենալով, որ հանրապետության հիմնադրության դոնը Գուզու Քաթիբեր Միացյալ Նահանգներու հիշատակի օրվա շաբաթավերջին Memorial Day, աղոտ բարձրացվեցավ նաև այս այրենիքին համար ինգած զոհերու հիշատակին։ Առավել ընդառաջելով հայկական ոսկրածուզի հիմնարգի խնդրանքին, մեր բոլոր եկեղեցերում մեջ դեր ողորմյայի աղոտ բարձրացվեցավ հիմնարգին խնամքը վայելողներուն ու ձայրաղուներուն համար։ Արաշտոր սրբազանը սուպադրակ մատուցանեց և երակույնի օրդնության հոգեբարար արարողությունը կատարեց Էնսինոյի սրբոսն հադագած եկեղեցվո մեջ։ Սուրբ Սեղանին սպասարկեցին եկեղեցվո հոգևոր հովիվը, արժանապատիվ դերազմիկ ավագ Աննա Խաչատուրյան և սարգավակները։ Ներկա էին կոնգրեսի անդամ Բրեդ Շերման, նահանգային խորհրդարանի 45-րդ ընդրաշրջանի տեկնածու Ջեսի Գաբրիել, հայ հեղափոխական թաշնակցության արևմտյան շրջանի կենտրոնական գումդեի ներկայացուցիչ Դիար Ավետիկ Իզմիրելյան, հայկական ոսկրածուծի հիմնարգի նախագահ դոկտոր Ֆրեդա Ջորդան և անդամներ, հայ հեղափոխական թաշնակցության Ռոստոմ և Արշավի Շիրակյան գումդեներու հայ թադի Սան Ֆերնանդո Հովիդի մասնաճյուղի, Հոմի Անահիտ մասնաճյուղի ներկայացուցիչները, ասկային ֆերահյան վարժանի 9-րդ դասարանի աշակերտներ, եկեղեցվո ժողովականության անդամներ և մեծ թիվով հավատացյալներ։ Հետևին կարարողություն են քաղված բաժիններու։ Քրիստոնեական սիրով գովչունեմ ձեզ բոլորը սիրելի հավատացյալներ, երբ այսօր միասնապար աղոթագից էինք այս սուրբ եկեղեցվո մեջ և մասնագից սուրբ Եվանմա պատարագին և քիչ առաջ բոլորս միասնապար նաև աղոթագից եղանք Հայաստանի Հանրապետության Հողափանական մաշտանքի հատկապես հայրամյագին այս արիթով. The ceremony we just conducted is called Prayer of Thanksgiving for the Republic of Armenia
during which we prayed for the Lord to bless and preserve our nation and guard and protect our Holy Church, increase the wisdom and abilities of our leaders, give strength to our armed forces to keep the Armenian people in peace under the protection of His holy and venerable cross. We, the Armenian people, have endured a great share of difficulties throughout our history, culminating in the Armenian Genocide of 1915. Through it all, the one constant has been our indomitable will and fighting spirit. On May 28, 1918, during the darkest days of our history, a mere 3 years into the Armenian Genocide, that fighting spirit brought about one of the brightest days of our history, the creation of the First Republic of Armenia. Հայաստանի անկախությունը 100 տարիներ առաջ իրականացավ իքին անհուն ժողովություններով։ Անիկա արդյունք էր անհավասար ժագատումներով, որոնք ներշնչված էին ավարայրեն և մեր հավատքին ու ազգային ինքնության պահպանմանի խնդիր մղված անհամար ժագատումներեն։ Անկախ Հայաստանը թակադրումն էր այն անհավասար գրիպներում, որոնք մղված էին 1918-ին դաստամյակներ առաջ հայրենի հողին վրա, որպեսի հայ վերականգներ իր մարդկային ու ազգային դառնական իրավունքները, ապրելու իրավունքը։ Հագարակ պատմության փերած, թաժան էջերում, հավատքի ու հայրենիքի պահպանման ուխտը մեր հոգևոր թասում, ֆեդայիներում, զինվորներում, քաղաքական գործիչներում ու մեր ժողովրդի մեջ անմար պահած էր արդարության ու ազատության չահը, որ մեր ամբողջ ժողովուրդը հաղթանակի առաջնորդեց Սարդարապատի մեջ, բարդության ու նահանջի մատնեց քերաթաս ուժերով ոչ դված թշնամին։ Բոլորիս համար հայտնի է, որ Սարդարապատը ներշնչում արած էր ավարայրեն ու վարդանանց հերոսներու, վասն հավատով ու վասն հայրենյաց անմեր պատկամեն։ Մայիսյան հաղթանակը հավիտենական ու անշնչելի տրոշ մտողոց մեր պատմության մեջ ունեցանք անգախ հանրապետություն, որ արևուբես փարադեց թարեր դեված ըստրկության խավարը, մնայուն փարոս դարձավ իրեր հաջորդ ծերունդներու, լուսավորելով նաև մեր այսօր ողջերգան ու ապական։ Եկեք ուրեմն, սիրելի հավատացյալներ, անգամ ևս մեր հայացքները բարձրացնենք Աստված և շարականակ իր հայրապետին փարերով խաչի զորության ապավենինք և խնդրենք. Ով դեր, քո ամենահատ խաչովդ պահե ու պահպանե մեզ աներևույթ թշնամիեն, որովհետև միայն թույն ես հարած թագավորը և հավիտենամեզ օրհնյալը։ Եկեք սիրելիներ, մեր հայրենիքին ու իր արոհան թեմ ամբողջական սիրով առաջ երթանք կոչելով, մեր հայրենիք ազատ անգախ, որ ապրել է թարեթարշ, յուր որդիք արդ գանչում է ազատ անգախ Հայաստան, ամենայն դեղ մահը մի է, մարդ մի անգամ բիտմերնի, բայց երանի, որ իր ազգի ազատության գզովվի, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ It is an honor to be with you, Archbishop, and an honor to be with everyone today as we celebrate the 100th anniversary of the Republic of Armenia. I have spent 22 years on the Foreign Affairs Committee, where I've been one of the loudest voices for Congress to officially recognize the Armenian Genocide, for us to expand our aid to Armenia. And when I'm asked, where do we get the money for that, I say I have one idea, and that is eliminate all aid to Azerbaijan. I would like to thank especially Serbazan Moshe Martirosyan for honoring us on this very historical day. We are very honored and humbled for the occasion. On behalf of our board members, especially Dr. Mandanian, Lukasian, and Dr. Manukian, I would like to thank the given opportunity. Սուրբ պատրաստին հետ կոնգրեսական Շերմանի այցելության առիթով եկեղեցվո Եղիա Սարաֆյան Թալեջի մեջ կազմակերպված էր ընդունելությունը։ We want to thank you for everything that you've done. Thank you for having your office always available. Thank you for having Mary so that we could be
having our issues that we are concerned of to discuss and prepare. Just I would like to thank once again our dear congressman, our staunch supporter of the Armenian cause and the Armenian nation. And also, as I mentioned, in the church, we always cherish your friendship, and we are always grateful for your support. I have been dedicated to the Armenian cause since long before I got to Congress, and I think I summarized some of my efforts there. I was the first member of Congress to advocate aid directly to the people of Artsakh, and the State Department pushed back and said, well, that might imply that we're recognizing what was then the Republic of Nagorno-Karabakh, now the Republic of Artsakh. And I said, well, as they say in Silicon Valley, that's not a bug, that's a feature. That's another good reason to do it. Jesse Gabriel will be our partner. I'll be in Washington. He'll be in Sacramento. And I think he'll provide the same kind of constituent service, but also there are some issues to deal with in Sacramento, whether it be to make sure that every school in this state teaches about the history of the genocide, starting with the first genocide of the 20th century. Holy Martyrs is of great service to us here in the San Fernando Valley. One of the neat things that I get to do as a member of Congress is to get one of the flags that's flown over the Capitol in Washington, D.C., and to give it to an organization that is of spectacular service to us. Հետ միջօրեին Դիգրանյան սրահի մեջ տեղի ունեցավ եկեղեցվո գիրակնորյա դպրոցի ամավերջի հանդեսը հովանավորությամբ և ներկայությամբ առաջնորդ սրբազանին։ Այսօր մենք հարգելու համար հիշադակը բոլոր նահատակներուն, որոնք տարերու ընթացքին արյան քնով վահեցին մեր գրոնքն ու հայրենիքը, ամավերջի հանդեսը կնվիրենք իրենց հիշադակին։ Հանդեսը իր մեջ կընդգրկե երեք սրբություններ, որոնք զիրած կամփոխչացնեն։ Գրոնքը, այսինքն հավատ, աստվածաշունչ, քրիստոնեություն, մշակույթը, որ կհասկանանք լեզու, քիր, արվեստ, կարույց, հայրենիք, այսինքն հող, անկախություն, սահման, հանար։ Այժմ ում կընտրենք աշակերտները։ Քարչին Վարդան, Քարչին Վարդան Մամիկոնյան, Ավրայի Քարչին Վարդան, պաշտպանեց մեր բազմաթարյակը, հողն ու գրոնքը հայրենական։ Վարդիններու թեմ գրվեցավ, պահելու մեր ժառանգություն, խուբույն մահով հայր ունեցավ, աղոթելու ազատություն։ Սիրելի աշակերտներ, ամեն տարի մայիս 28-ին հավաքված այս սրահի մեջ կնշենք Հայաստանի առաջին հանրապետության անկախացման դոնը 1918-ին։ Այս տարի այդ թվականը ավելի հատկանշական է, որովհետև 100 ամյակն է։ Այսինքն, ճիշտ 100 տարի առաջ այս օրերին մեր քաչարի բաբերն բազմաչարչար հայրենիքը գաղթեին գենակ ու մաքուր պայքարում, Սարդարավադի, Փաշ Աբարանի, Ղարաքինիսեի մեջ տեղի ունենային ճակատամարտեր, որոնք պիտի որոշեին հայության և Հայաստանի ճակատագիրը։ Եվ առաջնորդությամբ ավարտեցինք 2017-18 դպրոցական դարաշրջանը նոր հաջողություններ արձանագրելով գիրակնորյա վարժարանի պատմության էջերում մեջ։
Եվ 21-րդ տարին ընդնալով գշարունակե առանց կնթանումի։ Հայ մանուկին դալ քրիստոնյական եւ հայեցի դաստիարակություն, պատրաստելու աբակայի քիդակից մարդը, ճշմարիտ քրիստոնյան, հանցնալու հայը, շնորհիվ խումբ մանդավիրյալ ուսուցչագազմին եւ փորձառու ծառայություն ունեցող ուսուցչագազմին, որոնց խնամքին հանձնված է մանուկներով ոգևոր դաստիարակությունը։ Աստված օգնական դեապար հայրապետ, Աստված օգնական հայրսուն։ Աստված օգնեց ես, ծավակներս, հարի եկա։ Բայց ով է թուք մեզ վրե դարբերը գերվիկ, ուրիշ տեսակ հագուսներ ունի, ուրգեի գազեք և ինչպես ոս հասակ։ Մենք հայեր ենք, հայ աշակերտներ, 2018 թվականին։ Այս քորտիկով ճամբորդելով, եկած ենք ցերքով, անցավ ուզենք ձեզի ծանոթանալ և քանի մը հարցում հարցնել։ Երեք հարցումներ ունիք։ Առաջին, հայրենք իրերը երբ գտնվեցան։ Ատիկիր է, 406 է։ Ավրիկ, ուրդեղ ենք ինձ ակասիկա։ Ռունի տասին մեջ սորված են։ Երկրորդ հարցումը, ինչու կարևոր է հայրենք իրերը քյուդը։ Շատ կարևոր հարցում են այս մեկը, զավակներս։ Հայրենը այդուպել է կարևոր է, որպեսի հայ և քրիստոնյան մնան։ Երբ 301 թվականի քրիստոնյան դարձան, մեր ժողովրդին մեծ մասը չէր հասկանալ, թե եկեղեցեան մեջ ինչ կկարողվեր։ Որովհետև հայերեն իրեր չունեինք, Սուրբ Գիրքը տարբեր լեզուներով կկարոզեին, և մեր ժողովրդին մեծամասնությունը չէր հասկանալ։ Իսկ մեր երրորդ հարցումը. առաջին անգամ որ նախատասությունը հայերենի թարգմանվեցավ։ Ճանաչել իմաստություն և ըստ իմանալ սանջարով։ Ես հիմա հասկացա ինչու մեր քիրքերը աչք արժեքավոր են։ Հիմա հասկացա ինչու մեր ձնողները ու ուսուցիչները աչք կարևորություն ունեն քիրքերում։ Կստիպեն, որ գարթանք և սորվենք։ Բանայիս, Արենի, այս մարդիկը սուրբ է, սուրբ։ Եկեք իրենց ձեռքերը համբուրենք և շնորհակալություն հայտնենք իրենց։ Սիրելիներ, պիտի հիշենք մեկ բան, քանի հայրամյակին նվիրված է։ Այն ոգիով, որ վարդանանք, այս հավատքեն ոչ ոք մեզ գրնահերացնել, ամեն բան հանցնգարն է, կուսուրդ մեր բարամոցը։ Հիշեցեք 1918-ը, կաթողիկոս ինչ սա, Գևորգին Գևորգ կաթողիկոսը։ Ես պատրաստ եմ նահանգելու սա, չեմ երանգել։ Հետևաբար, այս զոհողության, նախանցախնդրության, քաջության ոգին պետք է մենք պահենք։ Ավելի մենք առավելություն ունենք, լսեցիք քիչ առաջ, մեր նախնիկներեն, այդ առավելությունները արժեցնենք մեր ծառայական կյանքով և արդյունավորցնելով։ Հետևաբար, սիրելի շրջանավարտներ, կշնորհավորեմ ձեզ, սիրելի աշակերտներ, Աբրիկ, սիրելի ուսուցիչներ, Վարսկեն Կադար, Դիգին Սեդաորտյան, Նաս, Ձնողավ Ժանտակ Մարմին, բոլորս մեկ ընտանիք ենք։ Եթե իրարու սրդակցությամբ, զորակցությամբ այս նվիրական առաքելության մեջ մնանք, արդյուն կնար գտեսնեք։ Նշենք, որ նույն օրը առաջնորդական փոխանորդ քերաշնոր դերթորքում եպիսկոպոս Տոնոյան իր եպիսկոպոսական Անտրանիկ Սուրբ Պատրաստը մատուցանեց Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մարի գեղեցկու մեջ, կատարեց հանրապետական մաղթանքի արարողությունն ու երակույն տրոշի օրհնություն և ուղեց օրվան խորհուրդեն ներշնչված պատգամը։ Հողություն քեզի միածին Որդի, որ քեզի չարչարակից մեր ազգ ու եկեղեցին մահվան դարավանքեն ազատեցին, և հաղորդակիցը իր կուպարավոր մարդյանց որյաս բաց արևանություն քեզի Սուրբ Հոգի Աստված, որ մեր ազգին իշխանության թավազանը
Ինչպես հաղորդած էինք, հանրային վարժաններու հայ աշակերտներու հանձնախումբը ԿԵՍՊՍ 27-21 մայիս 2018 երեկոյան Վերդուգո Հիլզի երկրորդական վարժանի սրահի մեջ կազմակերպված հանդիսությամբ քննադատի արժանացուց Լոս Անջելեսի հյուսիսարևելյան եւ հյուսիսարևմտյան կոդիներու հանրային վարժաններու 10-13-րդ դասարաններու հայ աշակերտներ, որոնք բարձր նիշեր ապահոված են ավարտող դարաշրջանին։ Հետևինք հանդիսությունն ենք հավաց բաժիններու։ It is once again a pleasure to host this event and celebrate the achievements of over 250 outstanding high school students of this district. Each of you has achieved a 3.5 or better, and we are very proud of your accomplishments. And you students, we wish you much success in your future endeavors and expect you, as the leaders of tomorrow, to return to your community and serve it with pride. As Winston Churchill once said, we make a living by what we get, but we make a life by what we give. The CASP program has had a significant impact on both my educational career and my Armenian American identity, and that's what makes being here tonight, celebrating all of you, so special. The awards you receive here tonight are a testament to not only your academic accomplishments, but also your contributions to our Armenian community. Անուն առաջնորդ սրբազան հող բարձրաշնորհ ներ մշակարքի վիսկոպոս Մարգիրոսյանի գողջունեմ ձեզ ձեր ներկայության համար ԿԵՍՊՍ-ի 2018 դարաշրջանի բարձրագույն նիշեր ստացած մեր հայ երիտասարդ երիտասարդուհիներու քննադատի այս երեկոն բարձր բայացեք ձեր լեզուն բարձր բայացեք ձեր հայու ոգին Եմ միշտ մնացեք հայու գեցվածքով պաշտպանելու հայ ժողովրդի տանին։ Armenians have moved to California and built businesses, volunteered for community organizations, graduated with honors from its schools, excelled in athletics, created and produced movies, music, and art. They've become governor, principals, superintendent of education. We've had city clerks, attorneys, mayors, doctors, directors of whole hospitals, inventors, and architects. In essence, the sum of all the parts of this golden state that make it such a wonderful place to call home. Acquired an Armenian flavor or accent, and are richer and better because of it. Now, why do I say this? Because our work as a community is not done. Your work is not done as graduates. You're graduating soon, but your work is only beginning. I simply did in my life what I hope each of you does, and I know you will do after you graduate. Work to build bridges. Introduce yourself to someone when you go off to college or you start your career or you enter into the armed services and introduce yourself and let them know about your culture and do it in a way that enriches their lives rather than boasts about your own. Don't just brag about being Armenian. So for my Armenian students, a couple of things for you. Be proud of who you are, okay? Be proud, first of all, of being an American, just like we heard here. Be proud of being Armenian. Speak your language. Read your language. Write your language. That is you. Always be proud to be an Armenian and be proud to be an American.
I wish you all success and luck. Thank you, parents. Ուսումնական 2017-18 դարի շրջանը կհաստի իր ավարտին ու գրթական հաստատություններ կգազմագերբեն դարևերջի ավանդական հանդեսները։ Ինչպես հաղորդեցինք վերջին շաբաթներուն ազգային հրաշքորթարանի հովանիին դակ գործող քեսփ հաստախումը կգազմագերբեց երկու հանդեսներ։ Արաշնոր սրբազանն ու հոգևոր հայրեր հարաճիգա օրերուն ներկա պիտի ելնան նաև ազգային վարժարաններու և գիտակնորյա դպրոցներու ամավերջի հանդեսներուն ու պիտի փոխանցեն իրենց օրհնություններն ու շնորհավորական խոսքերը։ Դավիթյան Մարիամյան գրթական հաստատությունը ևս կազմակերպած էր ամավերջի հանդեսներ, քննադատելու համար հանրային վարժարաններու մեջ իր կազմակերպած դասընթացներուն հետևող հայ աշակերտները։ Իսկ ուրբաթ 25 մայիսին հաստատության ավարտահանդեսը տեղի ունեցավ Գլենդեյլի Արդի Ուայթ նախագրթարանի մեջ։ Հանուն առաջնորդ սրբազան հոր ներկա եղավ արժանավարի դերարդակ Քահանա Դեմիրճյան, փոխանցեց առաջնորդ սրբազանի օրհնությունները և քննադատեց աշակերտներն ու հաստատության պատասխանատուները գլխավորությամբ Դիար Վահիկ Ձադորյանի։ Մեր հայդակրի հաջորդ բաժնով կհաղորդենք Մեծիդան ընգիլիկ յոգաթերակոսության դերգատվության բաժանմունքին կաղված լուրեր։ Գիրագի 27 մայիս 2018-ին հանդիսավետությամբ նորին Սուրբ Օծություն դերդեր Արամ առաջին կաթողիկոսին Անտելիասի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր դաջարի մեջ մատուցվեցավ հանդիսավոր Սուրբ և անմահ պատարագ Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրության հայր ամյակին առիթով։ Պատարագիչ ներքերաշնոր դեր Եփրեմ Արքիեպիսկոպոս Թաբակյան։ Պատրակի ընթացքին կատարվեցավ հանրապետության մախտանք և երակույն թրոշի օրհնություն։ Արարողության ավարտին նորին սրբությունը իր հայրապետական պատգամը դվավ ժողովրդին։ Հայ ժողովրդի անկախությունը պահեր ամուր ու անվտար։ Ճիշտ է պատմությունը կվկայե, թե ազգերու անկախությունը արյունով կփրկվի։ Սակայն քրտինքով, հավատքով, դեսինքով կպահվի։ 1918-ին այդ ժամանակներու աշխարհական պայմանները ինչպես լսիր, նվաստավոր չէին Հայաստանի անկախության պահպանման։ Արդյոք այսօր նվաստավոր են Հայաստանի ու Արցախի անկախության պահպանման աշխարհի ու մանավանդ շրջանի աշխարհակարգական պայմանները։ Այդ օրերուն թյուրին չէր երբեք Հայաստանի անկախությունը պահպանելը։ Այսօր միթե թյուրին է Հայաստանի ու Արցախի անկախությունը ձոր զոհությամբ ձեռքբերված պահպանելը, պաշտպանելը, զորացնելը։ Երբ Հայաստանն ու Արցախը շրջապատված են ոչ բարեկամ երկիրներով, Հայաստանի ու Արցախի անկախությունը պահպանելը թյուրին է արդյոք այսօր, երբ հայրենի մեր ժողովուրդը կցիմաքրած է տնտեսական լուրջ դժվարություններ։ Հայաստանի ու Արցախի անկախությունը անվտար պահելը թյուրին է այսօր, երբ մանավանդ հայրենի մեր ժողովուրդը կհեռանա մեր սուրբերու աղոթքով, մեր հերոսներու արյունով թրծված հայրենի թանավոր հողերեն։ Մեր հայրենիքին ու Արցախին անկախության պաշտպանությունը համահայկական առաջնահերթություն է և յուրաքանչյուր հայուն ու ողջ հայության սրբազան պատավորություն է։ Այսօր սպիրկը հարուստ է լայն կարելիություններով, ներուժով, և մեր կյանքին ներս կատարած
ու պասմասան իրակործումներով։ Սակայն ասպիրկը չէ գրծած, իր կարելությունները, իր ներուժը ճիշտ ներբով հունավորել և արդյունավորել։ Մայն ձեր մեր ասպիրկի յուրականչուր կամութեններ սկարուցնել, հսկա աշխատանք կդանին ամեն իմաստով, բայց առանց նապար։ Նայեցեք մեր ասպիրկին, կամութներ հսկա աշխատանք կգդարեն Հայաստանին ու Ղարաբաղին նկատմամբ, բայց դարձյալ առանց նապար։ Անհրաժեշտ է ասպիրկը վերակազմագերվել, սաբաղում ես գոչ կուղեմ ասպիրկի մեր բոլոր կաղուտներում, մեր կարելությունները, մեր կարողականությունը համախմբել, նախ համաստիճան և ապա համահայկական հարթակի վրա զորեր առանց դիմը և համահայկական օրակարգի շուրջ։ Սուրբ Եվանմահ բադրակեն անմիջապես ետ ընտարաչելով հոմենտմենի պապակին դեղի ունեցավ սկաուտական դողանցք։ Նույն օրը երեկոյան դեղի ունեցավ հոգեանգստյան արարողություն Մեծիդան ընգելիկիո կաթողիկոսության Երանաշնոր հայրապետներեն դեր քարեկին առաջին Հոսեփյանի շիրիմին առջև։ Երանաշնոր հայրապետը որպես վարդապետ հայ զինվորի գողքին մասնակից դարձած է Սարդարավադի Փաշաբարանի ու Ղարակիլիսեի բադերազմներուն իր աղոթքով ու պատկամներով խրախուսելով հայոց բանակը։ Հոգեանգստի արարողությունն ետք Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրության 100 ամյակի հուշագոտողին առջև դեղի ունեցավ համերգ Թբրևանքի Արմաշ երջախումբին կողմէ։ Թբրևանքի սաները ասկային ու հայրենասիրական երկերով բանձացուցին հիշադակը մեր ասկային հերոսներուն և հայ ժողովրդի անկախության ոգին ու դենչը փոխանցեցին ներկաներուն։ Հայդակիր ավարդին հասավ Սարդարաբադ երգով ու Գիլիգիա մաղթերքով։ Ասկային հրաշրութարանի գիրակնորյա գրոնական ծրակիրը գավարդենք բողոս առակյալի թեսաղոնի գեցներոն կրած առաջին նամագի 5-րդ կլուխի 23-րդ համարով որ գսե։ Ասված ինք, որ խաղաղություն գբարքևէ, թո գադարելապես սրպեցես և ձեր ամբողջ էությունը, հոգի, շունչ և մարմին, անհրատ պահե միջև մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի քալստյան օրը։ Սիրելիներ, մեր հայդակիրը գավարդենք բոլորիդ մաղթելով բարի ու խաղաղ շաբաթը։ Ասված բոլորիս հետ միջև հաջորդ հանդիպում, ցտեսություն։